Ուրիշ եկ այս կիրակի աղոթենք առանց մոմին։ Չէ, Սանկո, նախ ես շատ եմ ուզում մոմին։ Բայց անգամ մենք մեկ ամբողջական հացի գումար ենք ունենք։ Մենք պետք է հաստություն խնդրենք, որ մեզ մեկ ամբողջական հաց տրամադրի։ Չէ, որ Աստված է մարդուն հաց տրամադրում։ Արի աղոթենք եւ Աստված մեզ հաց կբարգելի։ Լավ, արի։ Thank you.